Բրիտանական հետախուզություն։ Կարծում ենք, թե ժմարտերն Ուկրաինայում նոր են սկսվելու։ Slim.am-ը գրում է. Առաջիկա օրերն ամենայն հավանականությամբ Կիևի մերձակայքում թե ժմարտեր կծավալվեն։ Այս մասին ասվում է Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարության վերջին հետախուզական ակնարկում։ Ռուսական ուժերը շարունակում են դիրքերը պահել Կիևից արևելք և արևմուտք, չնայած ԱՄՆ-ի ստորաբաժանումների դուրսբերմանը։ Առաջիկա օրերին հավանաբար քաղաքի մերձակայքում ծանր մարտեր կծավալվեն, ասվում է զեկույցում։ Գերատեսչությունում նշել է, որ չնայած Ռուսաստանի հայտարարություններին Չերնիգովի շուրջ ռազմական ակտիվությունը նվազեցնելու մտադրության մասին, ռուսական հրետանային ռմբակոծություններն ու հրթիռային հարձակումները շարունակվում են։ Բացի այդ, ծանր մարտերը շարունակվում են Մարիուպոլում, որը ռուսական զորքերի հիմնական թիրախն է, սակայն ուկրաինական ուժերը դեռ վերահսկում են քաղաքի կենտրոնը։ Նախորդին բրիտանական հետախուզությունը հայտնել էր, որ Դոնբասում հիմնական ուժերի կենտրոնացման մասին իր հայտարարությամբ Ռուսաստանը գիտակցում է մեկից ավելի նշանակալից հարձակողական ուղղություններին աջակցելու դժվարությունները։